Մամի, ես ուզում եմ մի օր իմ կյանքի մասին մտածելուց հասկանամ, որ արեցի են ինչ-որ սիրտս էր ուզում, ոչ թե են ինչ-որ ճիշտ էր։ Կներես, ես այլ կերպ չեմ կարող։ Ես գիտեմ, որ դուք գնում եք, բայց ես մնում եմ։ Եթե հրոն մատելամատքիս մեջ ու դուրս գալիս, ոյդ իր համար շատ վատ է։ Իսկ ես ինչ էր թվում, մոռանալու եմ էդ բրոշիս խփածը, թե մտածում էիր կմեծանամ կմոռանամ։ Արկո, ես քեզ խնդրում եմ, Թամարին ոչ մի բան չասես, ուղղակի աղաչում եմ քեզ, չես ասի, չէ։ Եթե սիրում ես, հաստատ չես ասի, խնդրում եմ չխոսես հանկարծ այդ մասին։